Սա անտանելի ցավ է։ Ես արդեն 4-րդ օրն եմ ստեղ եմ։ Անընդհատ ցկում է, քաշում է, բերում է։ Սա պատասխան է պահանջում։ Տանելի չէ, արմատը գտեք։ Գտեք թե այդ տղան ինչու հենց եկավ մի հայ ընտանիք ոչնչացրեց։ Արմատը գտեք։ Մեր ազգի ցավն է, հայոց ցավն է, պետք է լուրջ մոդենալ այս հարցին, չէ պետք է ազգայնացնել, բայց մեր ցավը շատ խորն է։ Եվ մի տանիս մեզ գործություն, հայ բրգյաս մեզ չարեն, զիկո արքայություն և զորություն և պար Դավիդյանս ամեն։ Տինը եթե լացում է, սա ուրիշ բան է, իսկ եթե տղամարդն է լացում, սա այլ բան է։ Այսինքն արդեն այնքան է լցվել, հասել է կոգորտ, որ այլևս չես կարող։ Իսկապես, չգիտեմ, Ավետիսյանները մեր բոլորին էին, այս երեխեքը։ Մենք եզդիները սպահանջում ենք, որպիսի ոճրագործները դադապարտվեն Հայաստանում, Հայաստանի Հանրապետության սահմանադրության ամբողջ խստությամբ։ Սա ուղղակի ոճրագործություն է։ Ասում են հանցագործությունը ազգություն չի ճանաչում, երևի ճիշտ են ասում։ Միակ տարբերակը, որ ես խոսքերը ճիշտ հասկան, արտահայտադրության իրականացումն է, որպեսզի ես ամբողջ ծով ժողովուրդը մի քիչ կոնե արդարություն զգա։ Ցավը հաղթարում են միախմբելով, միաբանվելով։ Ես կարծում եմ, որ մենք այդ ուժը ունենք։